վարկերը մենք չենք վերցրել, մեր անունով ձևակերպված վարկերը ապօրինի են։ Կխնդրեմ ուշադրություն դարձնեն պատկան մարմիններին։ Այստեղ մի ամսվա, երկու ամսվա գործեր չի, տարիներ շարունակ այս մարդկանց գործերը քննվում է ու լուծում չի տրվում։ Ոչ մի վարկ չի սառացվել, սառացվել հասկացողություն չկա։ Պետք է կասեցվի այն վարկերը, որոնք մենք չենք վերցրել, ապօրինի ձևակերպված վարկերը, ու դա արվի թղթով, ոչ թե օդի մեջ ինչ որ բան ասելը։ Բանավոր խոսքը դա խոսք չի։ Բանավոր ամեն մարդ կարա բամբասանք անի, պատերի տակ այստեղ այնտեղ խոսի։ Գրավոր երբ որ կներկայացնեն, որ ձեր ապօրինի ձևակերպված վարկերը չեղյալ ենք համարում, նոր է դա կլինի խոսք։ Նոր կհավատանք, որ ինչ որ մի բան արվում է մեր համար։ Առայժմ ոչ մի բան չի արվել։ Ոչ գրավոր, ոչ բանավոր։ Կենտրոնական բանկի նախագահի կողմից արված հայտարարությունից հետո բանկի կողմից ձեզ հետ կապ հաստատել Ոչ մեկ կապ չի հաստատել։ Ոչ։ Տեղյակ եք, որ Կենտրոնական բանկի ղեկավարը նման հայտարարություն է արել։ Իրենք բանկը, իրենք են պետք է իրենք զանգեն մեզ, տեղեկացնեն, հանդիպում պահանջեն, որ նման բան է տեղի ունեցել, մեր մասին մտածելով, ժողովրդի մասին մտածելով։ Ոչ մի առաջարկ չի եղել, ոչ բանավոր, ոչ գրավոր։ Հայտարարությունից հետո, Կենտրոնական բանկի ղեկավարի հայտարարությունից հետո ոչ մի քայլ առաջ չի գնացել գործը։ Առաջ գնացած լիներ, այստեղ չենք լինի նորից։